Վերջին շրջանում շատ է խոսվում սիմվոլիզմի մասին, հատկապես Թուրքիայում, գիտենք, որ 100 տարի առաջ, նույն սեպտեմբերյան վերջին օրերին հարձակումը Քյազիմ Ղարաբեգիրի գլխավորությամբ իրականացվեց Հայաստանի առաջին հանրապետության դեմ, եւ ըստ էության այս օրերի համընկումը ես կարծում եմ էլի պատահական չպետք է համարել։ Մի հետարքիր համակում էլ կար հոկտեմբերի 10-ին, ուրեմն 3 արտաքին գործերի նախարարների կողմից ընդունած հայտարարության, հումանիտար հրադադարի հետ կապված, էլի հիշենք, որ 2009 թվականի հոկտեմբերի 10-ին Ցյուրիխյան արձանագրությունները ստորագրվեցին տխրահարճակ, եւ հիշում ենք, որ ինչու եմ այս զուգահեռները անցկացնում, որ ինչպես այն ժամանակ Թուրքիան այդ կարգավորման գործընթացը տապալեց եւ վավերացումից հրաժարվեց, եւ փառք Աստծո, որ այդ ծուղակից մենք կարողացանք դուրս գալ, որովհետեւ դա ըստ ամենայնին նաեւ պարտադրանք իր մեջ պարունակող գործընթաց էր, եւ նույն ձեւով մենք տեսնում ենք, որ կրծեր եղբայրը նույնպես համաձայնության գալով Ռուսաստանի Դաշնության նախագահի միջնորդությամբ, արտաքին գործերի նախարար Լավրովի միջնորդությամբ ընդունվում է, ուրեմն, ընդհանուր համաձայնեցված հայտարարություն, եւ մի քանի րոպե չի այդ հրադադարը պահպանվում եւ սկսում են ռազմական գործողությունները։ Այսինքն, պատմական այս փորձը ցույց է տալիս, որ մենք պետք է 100 տարվա հեռավորությունից ճիշտ պատմական դասեր քաղենք եւ հասկանանք, որ գործ ունենք նույն ողերին մեր թշնամու հակառակորդի հետ, եւ տրամադրվենք, որ իրավիճակը բնականաբար 100 տարի անց հոգուտ այլ ժողովրդի է, եթե այն ժամանակ մենք ունենք երկկողմանի այսպես ճնշում բոլշևիկյան Ռուսաստանի եւ քեմալական Թուրքիայի կողմից, այսօր Ռուսաստանի Դաշնությունը մեր ռազմավարական դաշնակիցն է, և բազմիցս պատրաստակամություն է հայտնվել, ուրեմն սատարել թե դիվանագիտական և թե անդրաժեշտության դեպքում նաև, ուրեմն, Հայաստանի Հանրապետությանը սպառնացող վտանգների պարագայում նաև ռազմական օգնություն ցուցաբերելու տեսակետից։ Իդեպ, այս առումով ես պետք է նշեմ, որ չնայած տարբեր խոսակցություններին այդ դաշնակցային պարտավորությունների կատարման մասով, այդուհանդերձ որոշակի փաստեր մեզ իրավունք եւ հիմք են տալիս պնդելու, որ բոլոր դեպքերում, ուրեմն, այդ պարտավորությունները կատարվում են։ Խոսքը առաջին հերթին վերաբերում է Իդլիբի շրջանների հրետակոծությանը, իսկ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ հենց այդ շրջաններից էր Թուրքիան մատակարարում ահաբեկիչներին Ադրբեջանին։ Հիմա այս վերջի զարգացումները ցույց են տալիս, որ այլևս այնտեղից ահաբեկիչներ չեն բերվում, որովհետև բոլոր բազաները ըստ էության ոչնչացված են, եւ վերջին տեղեկատվությունն առ այն, որ արդեն թուրքական հատուկ ջոկատայիններ են բերվում, սա խոսում է այն մասին, որ այլևս նոր, ուրեմն, ահաբեկիչների մուտք, ուրեմն, ռազմաճակատի գոտի մենք տեսնում ենք, որ չկա, եւ Թուրքիան ստիպված է ապավինելու արդեն սեփական այսպես հատուկ ջոկատային ուժերին։ Սա կարևոր հանգամանք է, եւ կարծում եմ, որ նաեւ վերջին շրջանում, ուրեմն, օթուժի սահմանափակումը Ադրբեջանի եւ թուրքական F-16-երի, որը եւս ռազմատեխնիկական համագործակցության արդյունք պետք է համարել, սա եւս շատ կարևոր է։ Այսինքն, սա նշանակում է, որ մեր ռազմավարական դաշնակիցը բոլոր դեպքերում ուղիղ չներգրավվելով ռազմական գործողությունների մեջ, ինչը ըստ էության միջազգային իրավական հիմնավորումներ եւ համապատասխան, ուրեմն, ընդհացակարգեր է պահանջում, բայց անուղղակիորեն մենք տեսնում ենք, որ այդ աջակցությունը կա, եւ 100 տարվա հեռավորության պայմաններում մենք տեսնում ենք, որ իրավիճակը հոգուտ այ ժողովրդի է։ Մանավանդ չմոռանանք, որ մենք հաղթանակած, ուրեմն, բանակ ունենք, որը տարածաշրջանում համարվում է լավագույնը։ Այս պահին միակ տարբերությունը, օրինակ, Արցախյան, ուրեմն, ազատամարտի, նաև ապրիլյան քարորիայի հիմնականում կայանում է նրանում, որ միայն ադրբեջանական ուժերը չեն պատերազմում, այլ Թուրքիան է ներգրավված իր, ուրեմն, F-16-երով, նաև հատուկ ջոկատայիններով եւ ահաբեկիչներով, բայց կարծում եմ, որ անգամ այս պարագայում մեր բանակը
մեր ժողովուրդը ունակ է հաղթահարելու այս հերթական դժվարությունը եւ ապացուցելու մեր հայրենիքում մեր ապրելու իրավունքը, ոչ միայն ապրելու իրավունքը, այլ նաեւ պետականությունը պահպանելու եւ զարգացնելու։